Բարձրացես, սա ազատ զրույցի դեֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ քաղաքական վերլուծաբան Հակոբ Պադալյանի հետ, բարձրացես, պարոն Պադալյան։ Վերջին օրերի թիվ 1 թեման բնականաբար հայ-թուրքական գործընթացն է եւ Հայաստանի վարչապետի եւ Թուրքիայի նախագահի հեռախոսազրույցը եւ հեռախոսազրույցից հետո զարգացումները։ Տեսեք, Հայաստանը պաշտոնական Երևանը հայտարարեց, որ ակնկալում է կարճ սեմ ժամկետներում առաջիկա ամիսներին ի կատար ածվել ձեռքբերված պայմանավորվածությունները։ Այն է բացել սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար եւ բեռնափոխադրումներ իրականացնել օթային ճանապարհով։ Ավելին, այդ գործընթացում Հայաստանի հատուկ ներկայացուցիչը հայտարարեց, ես մեջբերեմ, թե Հայաստանը պատրաստ է հենց վաղը ունենալ բաց սահմաններ Թուրքիայի հետ եւ ունենալ դիվանագիտական հարաբերություններ Թուրքիայի հետ հենց վաղը։ Եթե դա տեղի չի ունենում վաղը եւ եթե Հայաստանը պատրաստ է դրան, դա նշանակում է, որ դրա իրագործումը կախված է Թուրքիայի քաղաքական կամքից այս պահին, որովհետեւ Հայաստանն ակնհայտորեն այդ քաղաքական կամք ունի։ Թուրքիայի քաղաքական կամքի մասին ինչ դիտարկումներ ունեք։ Թուրքիայի քաղաքական կամքը առայժմ թերևս այնքան է, որքան որ տեսնում ենք այն դինամիկայի պատկերով, որ կա հայ-թուրքական շփումների այս գործընթացում։ 4 հանդիպում, 4-րդ հանդիպմանը միայն որոշակի պայմանավորվածություններ, որոնք թվարկեցիք, եւ նաեւ Էրդողան Փաշինյան հեռախոսազրույցը։ Ինչ որ իմաստով սա իհարկե քիչ չէ, բայց հասկանալի է, որ սա ընդամենը գործընթաց է, որը կոնկրետ արդյունքի վերածելու համար թերևս էլի աշխատանք է պահանջվում, որը կախված է այո Թուրքիայից, ես մի քիչ այլ ձևակերպում կտամ, երրորդ երկրների հետ Թուրքիայի հարաբերությունից եւ խնդիրներից առիթ եմ ունեցել բազմաթիվ անգամ ասելու, որ հայ-թուրքական գործընթացը Թուրքիայի համար կարևորվում է որպես հարց, որը կիրառելի կամ խաղարկելի է Միացյալ Նահանգների հետ հարաբերությունում, Ռուսաստանի հետ հարաբերությունում եւ ընդհանրապես այսօրվա այն մեծ աշխարհակաղակական վերափոխումներում, որ մենք տեսնում ենք աշխարհի մասշտաբով։ Եվ Թուրքիայի կամքը կախված է լինելու ահա այս process-ներում Թուրքիայի անհրաժեշտություններից։ Ակնհայտ է, որ եթե Թուրքիան գնացել է Հայաստանի հետ նվազագույնը այս ծավալի շփումների, դա եղել է անհրաժեշտություն։ Որքան կշարունակի, որքան կպահպանվի այս անհրաժեշտությունը, ինչ ծավալի անհրաժեշտություն Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների համար նաեւ այդ ուղղությամբ եւ ընդհանրապես աշխարհակաղակական այն վերափոխումների, որ այսօր տեղի ունեն, որովհետեւ մենք տեսնում ենք, այստեղ միայն զուտ դիմակայության հարց չէ, այլ նաեւ ընդհանրապես համաշխարհային ռազմակաղակական եւ տնտեսակաղակական բալանսի փոփոխության հարց։ Բայց ձեր ուշադրությունը մի ներփության վրա բևեռեմ, Հայաստանի հատուկ ներկայացուցիչը հայտարարեց, թե այս հեռախոսազրույցը կազմակերպելու հարցում երրորդ երկրների մասնակցություն կամ միջամտություն չի եղել կազմակերպման առով։ Պիտի ենթադրել, թերևս այդպես էլ կա, որ այդ պայմանավորվածությունը ձեռքբերվել երկու երկրների բանակցությունների հանդիպման ժամանակ։ Սա արդյոք նշան է կամ նախանշան է, որ Հայաստանը եւ Թուրքիան փորձում են ձեր ասած երրորդ երկրների դերակատարությունը չվերացնել, բայց գոնե նվազեցնել։ Անմիջական որևէ դրվագում երրորդ երկրի դերակատարում կարող է եւ չլինել։ Խնդիրը ընդհանրապես լայն համատեքստում երրորդ երկրների դերի մասին է, որը ես կարծում եմ հայ-թուրքական հարաբերության հարցում պարզապես անխուսափելի է։ Նվազագույնը այն պատճառով, որ Թուրքիայի համար ինքնին այդ հարցը չունի որևէ սկզբունքային ռազմավարական կարևորություն, եթե խոսքը հենց Հայաստանի հետ հարաբերությանն է վերաբերում, շատ պարզ պատճառով քաշային կատեգորիաները պարզապես այստեղ անհամեմատելի են, եւ Հայաստանը ցավոք սրտի այդ առումով չունի այնպիսի ազդեցություն քաղաքական իմաստով, որ Թուրքիան հաշվի նստի հենց անմիջապես Հայաստանի հետ։ Եվ բնականաբար այս հարցը տեղավորվում է երրորդ երկրների հետ Թուրքիայի ռազմավարության այդ ամենաբազմազան խնդիրների համատեքստում։ Եվ այս տեսանկյունից ակնհայտ եւ խոսուն վկայություն է այն, որ Հայաստանի վարչապետի այդ հանդիպումից ներողություն զրույցից հետո Էրդողանը նույն օրը կապվում է նաեւ Պուտինի հետ եւ այնտեղ են քննարկումներ ունենում։ Իհարկե դրա մասին հաղորդագրություններում որևէ խոսք չկար, որը կապվում է Հայաստանի վարչապետի հետ զրույցին, բայց անկասկած է, այստեղ հանգամանքները եւ գործընթացները շատ սերտ շահկապված են միմյանց։ Եվ օրինակ եթե հեռախոսազրույցից առաջ Փաշինյանը հեռախոսազրույց ունեցավ Պուտինի հետ հունիսի 6-ին, այո, որտեղ 2 օր առաջ։ Եվ այդ հեռախոսազրույցից հետո Էրդողանը եղավ Էրդողան Փաշինյան հեռախոսազրույցը եւ բացի այդ նաեւ հայ-թուրքական այս կոնկրետ պայմանավորվածության փուլը
հաջորդում է ՆԱՏՕ վեհաժողովին, որը տեղի ունեցավ Մադրիդում եւ որի շրջանակում եղավ նաեւ Բայդեն Էրդողանոց հանդիպումը Բայդենի հետ։ Այո, հանդիպումը։ Դրանից առաջ նույնիսկ հեռախոսազրույց էր եղել նաեւ Բայդենի հետ մինչեւ հանդիպումը։ Եվ հիմա մենք տեսնում ենք, որ ռեգիոնում բավական ակտիվ դիվանագիտական այսպես երկու գիծ է զարգանում։ Միացյալ Նահանգների նախագահն է այս կատարում Մերձարարևելյան ռեգիոն Իսրայել, Պաղեստին եւ Սաուդյան Արաբիա պետք է լինի այս, այստեղ առանցքային հարցեր են Ռուսաստանի դեմ հակազդեցության միջավայրի ձևավորման եւ Իրանի հարցերը, բացի Ռուսաստանի նախագահներ Իրան է գնում, Իրանի եւ Ռուսաստանի նախագահ Էրդողանի հետ զրույցից հետո, այո, հայտնի է դառնում, որ երեքով Իրանում հանդիպելու են այդ Աստանայի ձևաչափով, ընդ որում դրանից շատ ավելի առաջ հայտնի էր, որ հուլիսի 19-ին Էրդողանը պետք է այցելի Թեհրան, բայց փաստացի Պուտինը Էրդողանի զրույցից հետո հայտնի է դառնում, որ այո, այնտեղ լինելու է երրակողմ հանդիպում։ Իրանում այդ երրակողմ հանդիպումը ավելի շատ Սիրիայի մասին է կամ միայն Սիրիայի մասին է, թե ակնհայտորեն նաև Հայաստանի մասին։ Եթե նույնիսկ Սիրիայի մասին լինի, այնտեղ ազդեցությունները այնպիսին են, այո, այսօր Կովկասյան ռեգիոնը, ոչ միայն այսօր, շատ վաղուց Կովկասյան ռեգիոնը գտնվում է Մերձավոր Արևելյան մեծ ռեգիոնում ծավալվող զարգացումների ազդեցության ներքո, եւ մենք ցավոք սրտի տեսել ենք այդ ազդեցության բացասական հետևանքները մեր ռեգիոնի վրա եւ մեր վրա։ Այնպես որ այստեղ հարցերը իսկապես շահկապված են, օբյեկտիվորեն շահկապված են, նույնիսկ ցանկության կամ այսպես ոչ ցանկության հարցեր չեն։ Այդ առումով իհարկե երրորդ կողմերի հանգամանքը պետք է հաշվի առնել եւ Հայաստանը նաեւ պետք է փորձի օգտագործել այդ հանգամանքը, այսինքն այստեղ միայն բացասական իմաստ ես չեմ տեսնում, որովհետեւ կա նաեւ հետեւյալ հանգամանքը, որ քաշային կատեգորիաների այդ տարբերությունը Հայաստանին դնում է ինչ որ փոխհատուցման հնարավորություններ գտնելու անհրաժեշտության առաջ, եւ երրորդ երկրների ուղղությամբ երրորդ երկրների հետ աշխատանքը բնականաբար սրա հնարավորությունն է, ընդ որում այստեղ ոչ միայն Միացյալ Նահանգները եւ Ռուսաստան, բոլորովին վերջերս տեսանք Հայաստանի վարչապետի այցը Կատարի պետություն, այս առումով Կատարը եւս նշանակալի դեր ունի ոչ միայն ռեգիոնալ զարգացումների իմաստով, այլ նաեւ հենց Թուրքիայի հետ որոշակի աշխատանքի եւ հաղորդակցության միջավայր լինելու։ Այնպես որ Հայաստանը պետք է օգտագործի այս հնարավորությունը, իհարկե շատ լավ հասկանալով դրա թե ռիսկերը, թե նաեւ այդ օգտակար կողմերը եւ կարողանալով բալանսավորել։ Սա է քաղաքականությունը մեծ հաշվով։ Դա կախված է նրանից, թե որքանով են համահունչ կամ որքանով են տարբեր, որքանով են դրական կամ որքանով են բացասական այդ երրորդ երկրների ազդեցությունները։ Հիմա անդրադառնանք, մի փոքր փորձենք առարկայացնել եւ Ռուսաստան եւ Միացյալ Նահանգներ, ես համատեքստում ինչպես եք վերաբերում Միացյալ Նահանգների պետ դեպի հայտարարությանը։ Ես մեջբերեմ, Միացյալ Նահանգները վճռականորեն աջակցում է այդ թուրքական հարաբերությունների կարգավորմանը, որը դրականորեն կանդրադառնա ողջ տարածաշրջանի վրա։ Հայ-թուրքական երկխոսությունը ներուժ ունի մեծացնելու տարածաշրջանային կայունությունը, զսպելու վնասակար ազդեցությունը, ուշադրություն դարձրեք, զսպելու վնասակար ազդեցությունը եւ հանգեցնելու ավելի մեծ տնտեսական զարգացման որոշավետ է բոլորի համար։ Այն հատկապես կարևոր է այսօր հաշվի առնելով Ռուսաստանի պատերազմը Ուկրաինայում, Միացյալ Նահանգները պատրաստակամ է աջակցել այս կարևոր երկխոսությանը այնպես, ինչպես երկու կողմերը կհամարեն պատշաճ։ Սա ի՞նչ է նշանակում։ Այսինքն ուզում եք կոկնենք, չեք ուզում դուք գիտեք։ Կարծում եմ ընդհանուր առմամբ Միացյալ Նահանգները հայ-թուրքական հարցը եւ հարաբերության կարգավորումը իր մոտեցման մասը դիտարկել մշտապես եւ մշտապես են խոսել այդ մասին։ Այստեղ կան ըստիս մի քանի նպատակներ։ Այո, նպատակներից մեկը Կովկասում Ռուսաստանի ազդեցության հնարավորինս թույլացումն է եւ Կովկասում Ռուսաստանի ներկայությունը իրենց համար կառավարելի դարձնելը։ Եվ այստեղ նորություն չէ եւ գաղտնիք էլ չէ, որ Միացյալ Նահանգները այդ հավասարակշռված կամ կառավարելի խաղը կառուցելու հարցում էական խաղակարդ եւ գործիք դիտարկել են Թուրքիան։ Եվ հիմա հայ-թուրքական հարաբերությունը դիտարկվում է նաեւ մշտապես դիտարկվել եւ հիմա էլ դիտարկվում է այդ համատեքստում, բնականաբար ուկրաինական պատերազմի պարագայում ստանում է որոշակիորեն այլ երանգներ, բայց դա նաեւ որոշակի երանգներ է բերում Ռուսաստանի մոտեցման մեջ։ Եվ եթե Ռուսաստանը նախկինում հայ-թուրքական հարաբերության կարգավորման որևէ էական զարգացում կարող էր դիտարկել իր համար առանցքային մարտահրավեր ազդեցության փորացում, հիմա որոշակիորեն փոխվել է իրավիճակ եւ Ռուսաստանի մոտիվները առնվազն միջանկյալ իմաստով կարող են փոփոխված լինել, մասնավորապես արևմուտքի հետ այս դիմակայությունը, որ նաեւ տնտեսական պատերազմի է վերածվել, Ռուսաստանի համար կարևոր է դարձնում Թուրքիայի հետ լոգիստիկ հարաբերությունը,
Թուրքիան տնտեսական շնչառության տեսանկյունից ռուսների համար դառնում է առավել մեծ նշանակություն ունեցող եւ այսպես կան ոչ պաշտոնական, այսպես ասած, տեղեկություններ, որ ռուսական իշխող շրջանակները նույնիսկ չեն թաքցնում, որ դա կյանքի ճանապարհ, կյանքի խնդիր է դարձել իրենց համար։ Դեպի Թուրքիա, դեպի հարավային ուղություններ եւ այս իմաստով հայ-թուրքական հարաբերության որոշակի դրական դինամիկա, որը թույլ կտա ապաշրջափակման հասնել ռեգիոնալ մեծ իմաստով, կարծում եմ Ռուսաստանի համար կարևոր նպատակ է եւ ռուսները փորձում են աշխատել այդ ուղությամբ, հասկանալի անելով առավելագույնը այդ process-ները իրենց համար կառավարելի դարձնելու տեսանկյունից։ Եվ մեծ հաշվով հայ-թուրքական հարաբերության կարգավորման ասվածը այն աստիճան բարդ եւ բազմաշերտ երևույթ է, որ այստեղ միարժեք գնահատել, որ այս կողմի համար միարժեք վտանգավոր է, մյուս կողմի համար միարժեք ձեռնտունը պատակ բացարձակ եւ այլն, ես կարծում եմ այդքան էլ ստույգ չի լինի, որովհետեւ իսկապես գործ ունենք շատ բարդ ու բազմաշերտ երևույթի հետ։ Եվ միևնույն ժամանակ այստեղ նաեւ պետք է թերևս մի հանգամանքի էլ ուշադրության արժանացնել, որ Ռուսաստանը այսօր ունենալով ռազմական ներկայություն Արցախում որոշակիորեն նոր լծակներ է ձեռք բերել ռեգիոնալ ազդեցության իմաստով, եւ դա նրան կարող է թույլ տալ որոշակիորեն մտածել հայ-թուրքական հարաբերության հարցում շատ թեկիչ ավելի այսպես ճկուն լինելու մասին։ Այս հանգամանքները դիտարկելով ես կարծում եմ, որ այսօր մի իրավիճակ է աշխարհակաղակական իմաստով, որ տարբեր խաղացողներ ունենալով իրարամերժ ռազմավարություններ, այդ իրարամերժությամբ հանդերձ հայ-թուրքական հարցում այսօրվա դրական դինամիկայի որոշակի, այսպես չբարձրաձայնված կոնսենսուս ունեն, այսինքն այսօր տեղի է ունենում մի բան, որը ընդունելի է գործնականում բոլոր խոշոր դերակատարների համար։ Հակառակ պարագայում կարծում եմ մենք չենք տեսնի այս դինամիկան։ Հասկանալի է, բայց այդ կոնսենսուսը ընդունելի է նաև Ադրբեջանի համար։ Որոշակի իմաստով կարող է լինել ընդունելի, բայց նաև թերևս Ադրբեջանը լինի այս հարցերում ամենամտահոգ կողմը, որովհետև մենք մշտապես գիտենք, թե ինչպիսի զգայուն է եղել Բաքուն հայ-թուրքական հարաբերության կարգավորման հանդեպ, եւ իհարկե այդ կարգավորման դրական դինամիկան նվազեցնում է Ադրբեջանի քաղաքականության, այսպես առանցքային գործոնի շանտաժի դերը։ Իհարկե էլի միարժեք հնարավոր չէ նայել այս երևույթին, որովհետև նույն խնդիրը, նույն իրավիճակը կարող է նաև շանտաժի նշանակություն ունենալ Հայաստանի դեմ։ Սա քաղաքականությունն է իր ռիսկերով, որտեղ պետք է կարողանալ պարզապես հնարավորությունների եւ ռիսկերի արդյունավետ բալանս ապահովել, բայց Բաքվի մտահոգությունը այստեղ կա, Բաքուն կարծում եմ այս հարցում կփորձի հակակշռել իրավիճակը Ռուսաստանի հետ որոշակի հարաբերություն խորացնելով, որը իր հերթին կարող է Թուրքիայի մոտ մի քիչ տագնապալի ընկալվել։ Օրինակ, այստեղ բավական խոսուն դրվակ կարող է լինել այն, որ Լավրովի Բաքու այցի ժամանակ, երբ Բաքվում հնչեցին որոշակի հայտարարություններ, հարցազրույց ունեցավ Էրդողանի խորհրդական քալանը, որը այդ հարցազրույցի տողատակում բավական թափանցիկ ձևով հիշեցնում էր Բաքվին, որ պատերազմի հաղթանակը ապահովել է Թուրքիայի միջոցով։ Թուրք-ադրբեջանական միությունն է հաղթել եւ իրավիճակը փոխվել է Արցախի հետ, այսինքն հիմա եւ այլ նախապայմանների մասին չեն նշում, դա նկատի ունեմ։ Ադրբեջանին այո հիշեցնում էին, որ իրենց մոռանալ չի ստացվի, իրենց դերը, այսպես ասած, պատերազմից հետո չեզոքացնել չի ստացվի, այսինքն այստեղ բացի ընդունված գնահատականներից, որ եղել են, ռուս-թուրքական հարաբերություն, ռուս-թուրք-ադրբեջանական երյակի պայմանավորվածություններ եւ այլն, պետք չէ մոռանալ, որ առանձին պետություններ են լիովին տարբեր ռազմավարություններով եւ այստեղ այդ ռազմավարությունները շատ հարցերում կարող են նաեւ խնդիրներ առաջացնել։ Հա, Թուրքիայից մեկ հնչում է հայտարարություն, հա, Միջանցքի մասով, մեկ ասում են, չէ, իրավիճակը փոխվել է եւ գործընթացը կարող է առաջանալ։ Սա է, իհարկե, մարտահրավերական, այո, իրենց համար խնդիրներ են, այսինքն մենք պետք է այս հայ-թուրքական կարգավորման գործընթացը դիտարկենք ահա այս լայն, թե տարածական, թե ժամանակային լայն չափման մեջ, չունենալով որևէ պատրանք, որ այսպես անընդհատ վերելքով կարող է լինել դրական դինամիկան, պատրաստ լինելով, որ կարող է սառել ինչ որ աստիճանի, ի վերջո մենք ունենք դրա փորձը, իհարկե, չեմ ուզում համեմատել ֆուտբոլային դիվանագիտության աշխարհը իր ժամանակաշրջանով, բայց մենք ունենք այդ փորձը, այսինքն ըստ անհրաժեշտության Թուրքիան կարող է նաև սառեցնել, ունի այդ հնարավորությունը, ունի այդ քաղաքական դրամաչափը եւ իրավիճակից ելնելով շատ տարբեր կարող է լինել վարքագիծը։ Մենք պետք է պատրաստ լինենք դրան եւ հիմա կարողանանք օգտվել այն
ընդհանուր անհրաժեշտությունից որ կա, որովհետև մեզ համար հայ-թուրքական երկկողմ շփումը շատ կարևոր է մի քանի նվազագույն տեսանկյունից, որպես անվտանգության ռիսկերի կառավարման մի լծակ, հասկանալի է, այստեղ եւս չեն կարող պատրանք ունենալ, բայց մի ավելորդ եւ կարևոր լծակ է, որից պետք է օգտվենք, եւ դրա միջոցով նաեւ փորձենք չեզոքացնել, այսպես ավանդական գրեթե դարի պատմություն ունեցող մի մեխանիզմ, որը աշխատում է մեր դեմ, դա ռուս-թուրքական պայմանավորվածությունների մեխանիզմը։ Այսինքն իրենք ունեն ռազմավարական տարբեր պատկերացումներ, տարբեր բախումներ, բայց նաեւ ունեն մեկ ընդհանուր գործունեության տարածք։ Եվ քանի որ մեծ հաշվով քաշային կատեգորիաները գալիս են, հավասարվում են մի կետում, իրենք փորձում են առևտրի միջոցով այդ բախումը վերածել պայմանավորվածության։ Եվ այստեղ առևտուրը ցավոք սրտե տեղի ունի։ Դուք ասում եք անվտանգության ապահովման եւս մի մեխանիզմ, հա, նկատի ունենալով Ադրբեջանը, բայց այս ընթացքում Ադրբեջանը կրակում է։ Ես նկատի ունեմ Թուրքիան։ Թուրքիան, հա, հասկացա։ Ադրբեջանից եկող վտանգի առանցքային բաղադրիչ, այսպես ծնուցող շարժիչը, դա թուրքական քաղաքականությունն է։ Եթե մեծ հաշվով մենք պատկերացրել ենք կամ այսպես չգիտեմ հանրային պատկերացումը ձևավորված եղել, որ մեր գլխավոր խնդիրը դա Ադրբեջանն է, որի հետ ունենք չավարտված պատերազմ։ Իսկ հայկական պետականության գլխավոր խնդիրը ԽՍՀՄ փլուզումից հետո եղել է Թուրքիայի հետ հարաբերությունը։ Եվ այդ խնդրով է պայմանավորված եղել հայ-թուրքական գործընթացը, ավելի ապահով է դարձնում, հա, Թուրքիայի գործունեությունը մեզ համար, կառավարելի, ավելի կառավարելի, ապահով չասենք լավ կառավարելի, բայց ահա Ադրբեջանը կրակում է, կրակոց է այդ իր ձեր ասած մտահոգության դրսևորում է, դա կրակոց է Հայաստանի դիրքերի վրա սահմանային թե գործընթացի։ Ձեր դիտարկումները փոքր դադարից հետո կվերադառնանք վարկյաններից։ Ես ասեմ Սարազատ Զրույցն է Ֆրինյուզ եթերում, ես զրուցում եմ քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ, մենք հասանք Ադրբեջանի կրակոցներին, որ ուղղությամբ են այդ կրակոցները Հայաստանի սահմանային դիրքերի, թե հայ-թուրքական գործընթացի, թե միաժամանակ այդ կրակոցները միշտ եղել են այդ Ադրբեջանի, ինչպես նշեցի, քաղաքականության առանցքի շանտաժի քաղաքականության տար։ Իհարկե ցանկացած դեպք արդեն ենթակա է առանձին դիտարկման, որովհետև ես պարբերաբար նաև այս մասին եմ ասում, երբ գնահատում ենք այդ կրակոցները քաղաքական տեսանկյունից, չպետք է մոռանանք, որ երբ դեմ դիմաց կանգնած են երկու բանակներ, ակնհայտ առկա խնդիրների եւ այլնի պարագայում, փոխադարձ մեղմ ասած անհանդուրժողության պարագայում, այստեղ կրակոցներ կարող են լինել նաև առանց մեծ քաղաքական առիթների։ Ընդհանրապես քաղաքական մտնոլորտը եւ բանակների այսպես իրար մոտ լինելը կարող են տալ այդպիսի կրակոցների առիթ։ Դրա համար պետք է գնահատել ըստ մասշտաբի, ժամանակի եւ այլն, եւ ելի միարժեք ասել, որ Ադրբեջանը հիմա կրակում է ինչ որ քաղաքական նպատակներով, պետք է դիտարկել այդ վարկածը իհարկե, եւ այդ վարկածը, այո, կարող է լինել ահա այն մտահոգությունների շրջանակում, որ ես նշում եմ։ Ես էլի այս առիթը մի քանի անգամ առիթ ունեցել եմ, մի քանի անգամ այս օրինակը վերելու։ Մարտին Ալիևը այցելել էր Թուրքիա, եւ 4 ժամ եւ ավելի զրույց էին ունեցել Էրդողանի հետ։ Այս ֆորմատը եւ այս ժամանակային տարածությունը միայն այն պարագայում է, երբ կան քննարկելու լրջագույն հարցեր։ Իսկ դա նշանակում է կան լրջագույն տարակարծություններ, այսինքն տարբեր մոտեցումներ եւ այլն։ Եվ այս տեսանկյունից իհարկե Ադրբեջանի այս կրակոցները, այո, կարող են լինել նաեւ շանտաժի։ Լավագույն տարբերակներ, եթե մենք կարողանայինք ինչ-որ կերպ փոկել Ադրբեջանին Թուրքիայից այս հարցում։ Հայ-թուրքական խոսակցությունը նաև սրա հնարավորություն է։ Էլի պետք չէ մտածել, որ դա այդքան հեշտ բան է լինելու, այն էլ Հայաստանը Թուրքիային կտրի Ադրբեջանից։ Բայց եթե մենք կարողանանք Թուրքիայի հետ լուծել հարցեր եւ դրա միջոցով նվազեցնել ահա Ադրբեջանի խաղի տարածությունը, սա իհարկե կլինի հաջողություն եւ ձեռքբերում։ Եվ դրա համար եմ նաև նշում, որ կարգավորման գործընթաց ասածը մենք չպետք է դիտարկենք միայն ինչ որ վերջնական նպատակի հասնելու աշխատանք։ Սա գործընթաց է, որը իր ճանապարհին մեզ կարող է թույլ տալ մի շարք նպատակներ լուծել, իհարկե կարող է նաև շատերին թույլ տալ նպատակներ լուծել մեր դեմ, բայց սա է քաղաքականությունը, այլ քաղաքականություն չի լինում, եւ մենք եթե այդ քաղաքականության մեջ ենք, բնականաբար պետք է որպես պետություն կարողանանք ձևավորել դրանում խաղալու մեր ներուժը։ Թուրքական կողմի համար այնքան էլ հասկանալի չէ այն, որ հանդիպումները, այս 4 հանդիպումները տեղի ունենում ոչ թե Երևանում եւ Անկարայում, այլ երրորդ երկրում, մեկ անգամ Ռուսաստանում, հա, հետո Վիեննայում տեղի ունեցավ, Ավստրիայում, այո, Ավստրիայում, այո։ Ես ասում եմ, այնքան էլ հասկանալի չէ, որովհետեւ իրենք կարծես թե դրա պատասխաններ են տալիս, ասում են Հայաստանում հնարավոր չէ, Հայաստանը չի կարող հյուրընկալել ներքին ճնշումների պատճառով։ Ներքին ճնշումների պատճառները որոնք են։
ինչպես բացատրել այդ պատճառները, երբ որ ներքին ճնշում կազմակերպողները ժամանակին եւ շփումների մեջ են եղել եւ նամակներ են գրել, հետո մյուսի ժամանակ արդեն բանը հասել է ֆուտբոլային դիվանագիտությանը եւ այլն։ Ես կարծում եմ, այստեղ Թուրքիան մի փոքր այսպես խորամանկում է, այսպես ասած, խոսելով, որ Հայաստանում չի լինում հանդիպում, որովհետև ներքին ճնշումներ կան եւ այլն։ Եթե հանդիպումները տեղի են ունենում Հայաստանում եւ Թուրքիայում, դրանք պետք է լինեն հենց Հայաստանի եւ Թուրքիայի համար, նաեւ Հայաստանի, այս դեպքում թուրքերը իրենք թող մտածեն իրենց մասին, նաեւ Հայաստանի համար կարեւոր պայմանավորվածությունների գործընթաց։ Եթե դրա հեռանկարը չկա, եւ եթե պայմանավորվածությունները տեղավորվելու են այսպիսի մի տրամաբանության շրջանակում, որ երրորդ կողմերին են ավելի շատ առնչվելու, ապա հենց երրորդ կողմերի ներգրավվածությամբ էլ պետք է տեղի ունենա process-ը, որպեսզի բոլորը ունենան որոշակի պատասխանատվություն։ Թուրքիան փորձում է խաղը տեղափոխել այսպես երկուստեք դաշտ, ինքը իր հարցերը կտեղափոխի երրորդ երկրների հետ իր հարաբերությունների տիրույթ, փոխարենը Հայաստանն ու ինքը կմնան, այսպես ասած, դեմ դիմաց, եւ այստեղ քաշային կատեգորիաների այդ տարբերությունը առավել զգալի կլինի Թուրքիայի համար, այսինքն հոգուտ Թուրքիայի։ Սա է փորձում անել Անկարան, երբ անընդհատ բերում է այս հարցը, եկեք հանդիպենք Երևանում եւ Անկարայում, ինչու երրորդ կողմում եւ այլն։ Երևանը, ես կարծում եմ, առայժմ ձեռը պահ է մնում հենց այդ նկատառումից ելնելով, որ չկա դեռևս այն համոզումը, որ Թուրքիան պատրաստ է առավել առարկայական պայմանավորվածությունների, դիցուք քննարկել իսկապես դիվանագիտական հարաբերություն հաստատելու հարցը, կամ սահմանը երկկողմ արդեն տնտեսական հարաբերության համար բացելու հարցը, որը կլինի իսկապես քաղաքական նշանակության խնդիր եւ քաղաքական մեծ նշանակության պայմանավորվածություն, այդ թվում նաև Ադրբեջանի այդ, ինչպես նշեցինք, խաղի եւ շանտաժի տարածությունը նվազեցնող։ Կարծում եմ, եթե այս հարցերը չկան, իսկապես պետք չէ շտապել հանդիպումները բերել Երևան-Թուրքիա ֆորմատի, թող տեղի ունենան երրորդ երկրներում, որպեսզի նաև Երևանը կարողանա այս ուղությամբ իր հնարավորությունները բալանսավորելու տարբերակներ ունենալ։ Ներքին գուցե օգտագործվի այն, որ այդ ծեր ասած խորամանկությունից Թուրքիայի ասած պատճառը կա թե չկա, ներքին ճնշումը կա թե չկա, պատճառը կա, բայց ոչ թերկացմանը, կորքախոս երևի, պատճառը կա, բայց այդ պատճառը կա անկախ նրանից, հանդիպումը երրորդ երկրում է տեղի ունենում, թե Հայաստանում է տեղի ունենում, այսինքն խնդիրը, ամբողջ հարցը արդյունքն է, այդ հանդիպումների արդյունքը, եւ հիմա այդ ներքին պատճառը, ներքին մերժումը այդ process-ի կա, եւ այդ մերժումը բնականաբար առանձին խոսակցության առարկա է, իր որակով, բովանդակության, բնույթով, այսինքն դա բացարձակապես քաղաքականությունից հեռու մի իրավիճակ է, մենք տեսնում ենք, թե ինչ թեզեր են շրջանառվում, եւ այս տեսանկյունից դա հասկանալի է, որ կա, բայց ինչ տարբերություն երրորդ երկրում ենք հանդիպում, դա կա, թե Հայաստանում ու Թուրքիայում ենք հանդիպում, դա կա, առանցքային արդյունքն է, եւ եթե մենք հանդիպումների ձևաչափ ենք դիտարկում անմիջականորեն երկու կողմում, ապա պետք է շատ հստակ համոզումների մեխանիզմ լինի, որ դիմացի կողմը, դիցուք Թուրքիան, իսկապես պատրաստ է գնալ երկկողմ տրամաբանությամբ համաձայնությունների, եւ ոչ թե այս երկկողմ հարցը դիտարկել այլ ուղղություններով իր ռազմավարության խաղակարդ։ Եվ նաեւ Երևանի պաշտոնյաների հայտարարությունները խոսում են հենց այդ մասին, այսինքն դուք բերեցիք Ռուբեն Ռուբինյանի խոսքի մեջ բերում, սրա մասին է, կարծում եմ, ընդհանուր առմամբ տրամաբանությունը, որ մենք պատրաստ ենք, բայց չենք տեսնում, որ Թուրքիան էլ պատրաստ է այս երկկողմ տրամաբանությամբ աշխատելու։ Դուք ասում եք, որ անկախ նրանից այդ հանդիպումները որտեղ են կայանում, Երևանում եւ Անկարայում, թե երրորդ երկրում, այդ ներքին ճնշումը կա, այս դեպքում էլ կա, այն դեպքում էլ կա։ Փոփոխվող աշխարհում, փոփոխվող տարածաշրջանում Հայաստանի խորհրդարանական ընդդիմության մոտեցումները որքանով են ռացիոնալ, որքանով են իռացիոնալ։ Համենայն դեպս այն, ինչ որ մենք տեսնում ենք հրապարակի վրա, հրապարակավ, բացարձակ իռացիոնալ են, այսինքն մենք հարցը միայն իռացիոնալությունը չէ, ապա քաղաքական են, այսինքն այդ մոտեցումներում ցավոք սրտի չկա քաղաքականություն։ Անդրում սա տարակուսելի եւ ինչ որ իմաստով նաեւ ափսոսալի է այն առումով, որ այդ ուժերը եղել են, իրենք եղել են իշխանության, եւ իրենք նաեւ իրենց իշխանության շրջանում հայ-թուրքական հարաբերության ուղղությամբ կատարել են որոշակի քայլեր, որպես իշխանություն հասկանալով, որ դա ոչ թե ցանկության հարց է,
որտեղ ոչ թե թուրքերի հանդեպ ինչ որ զգայական վերաբերմունքի հարց է, վատն են թե լավն են, թե այդքան էլ վատը չեն եւ այլն։ Դա Հայաստանի պետական շահից բխող անհրաժեշտություն է, Հայաստանի անվտանգությունից բխող անհրաժեշտություն։ Բխող, եթե ի վերջո չես կարող պայքարել քո աշխարհագրության դեմ։ Սա է, այսինքն այստեղ է, եւ բացի աշխարհագրությունը մենք տեսնում ենք նաեւ որ ռազմակառավարական իմաստով էլ այստեղ այս ռեգիոնը թողել են ռուս-թուրքական, ահա այս փոխադարձ զսպան մեխանիզմի եւ վերահսկում են այդ մեխանիզմը եւ մեզ էլ շատ հստակ ասում են դուք պետք է այդ դերակատարների հետ ձեր հարաբերությունները կարողանաք պարզել, այսինքն եթե դուք համարում եք որ կարող եք Թուրքիայի հետ հարաբերություն չունենալ, դրա պատասխանատվությունը ձեր վրա է։ Մենք ձեզ խորհուրդ ենք տալիս, որ պետք է ունենալ հարաբերությունը, որպեսզի անվտանգության համակարգը դեպի հայտարարության մեջ դողատակում։ Այսինքն այս մասին շատ բաց տեքստով բարբերաբար խոսել են, եւ հիմա այս ամեն ինչը մեր ընտրությունն է, եւ ցավոք սրտի այստեղ այն ուժերը, որոնք իշխանության կարգավիճակում գոնե նվազագույն քայլեր, իսկ ֆուտբոլային դիվանագիտության պարագային բավական ակտիվ եւ նախաձեռնող քայլեր արել են, հիմա բացարձակ ապա քաղաքական վարկագից են դրսեւորում, անհասկանալի է թե ինչ պատճառով կամ հասկանալի է ինչ պատճառով, պարզապես այդպես ներքաղաքական խմբային ինչ որ կոնյուկտուրայի ծառայեցնելով հարցը։ Եթե օրինակ ֆուտբոլային դիվանագիտությունը շատ թե քիչ ավելի արդյունավետ զարգանար, ապա ես կարծում եմ ռեգիոնալ անվտանգության իրավիճակը, պատկերը, Հայաստանի տեղը, դերը եւ այլն էապես տարբեր կարող էր լինել։ Եվ օրինակ նույն Սերժ Սարգսյանը, ես կարծեմ, այդ ամեն ինչը պատկերացնելով էր փորձում գնալ այդ process-ին։ Իհարկե process-ը տապալվեց ոչ Հայաստանի մեղքով, այլ Էրդողանը, ես կարծում եմ, համարեց, որ դա այն ժամանակը չէ եւ կարելի է սարեցնել process-ը այդ խաղակարտը հետո ավելի լավ եւ հարմար պահի եւ ավելի թանկ գնով օգտագործել, տեսնելով որ հասունանում է ամերիկա-ռուսական դիմակայությունը եւ այն ավելի մեծ թափ է հավաքելու Էրդողանի համար, դա տեսնելը, կանխատեսել ինչ որ անռումով իրազեկ լինելը թերևս մեծ խնդիր չէ։ Նախագահը Գյուլն էր, վարչապետ Էրդողանը, եւ Գյուլը բավական դրական էր տրամադրված, բայց քանի որ Թուրքիայում վարչապետի իշխանությունն էր մեծ հաշվով ավելին, Էրդողանի մոտեցումը ի վերջո հաղթեց եւ հետո մենք տեսանք որ Էրդողանը Թուրքիան ընդհանրապես վերածեց այսպես պայմանական իմաստով նախագահական միապետության, եւ շատ լավ պատկերացնում էր որ Թուրքիայի համար գալիս է ինչ որ մի այսպես պայմանական իմաստով դրախտային ժամանակ, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, մեծ դիմակայություն, իսկ այստեղ թուրքերը կարողանում են իրենց իրացնել, լինելով կարևոր թե ռուսների, թե ամերիկացիների համար, եւ եղած խաղակարտերը այսպես թանկ գնով երկու կողմում են օգտագործել։ Մեկ երկու հարցով են անդրադառնանք այն ուժերին, որոնց գործունեությունը, որոնց մոտեցումները հայ-թուրքական կորձընթացում դուք համարում եք ապակաղաքական, ինչ է կատարում այդ ուժերի ներսում։ Ինչ որ սահմանազատման process է սկսվել ոչ միայն դաշինքների միջև, այլև իրենց ներսում։ Իմ գնահատմամբ վերադասավորում իրենցից եկող, այսինքն ոչ թե ակամա ինչ որ հետևանք, այլ իրենցից եկող վերադասավորում, իրենք գնում են նոր իրավիճակին իրենց պատկերացումներով համարժեք վերադասավորման, տեսնում ենք հարաբերությունների ճշգրտում ներսում։ Սա իհարկե ազդված է առավելապես արտաքին քաղաքական իրողություններից, մասնավորապես ոչ միայն աշխարհում տեղի ունեցող, Ռուսաստանի շուրջ տեղի ունեցող, այլ նաև հենց Ռուսաստանում հնարավոր զարգացումներից, որովհետև այս իրավիճակը Ռուսաստանի ներսում անկասկած խթանում է այսպես տարաբնույթ տրամադրություններ կառավարող էլիտայի տնտեսակաղակական շրջանակների մեջ, դրանք ինչ որ ձևով արտահայտվելու են ներքին process-ների տեսքով, եւ այդ արտահայտությունը նաեւ որոշակիորեն դրսեւորվելու է Հայաստանում, հաշվի առնելով թե Հայաստանը ինչ աստիճանի նշանակություն ունի ռուսական քաղաքականության տեսանկյունից, եւ Ռուսաստանը ինչ աստիճանի ազդեցություն ունի Հայաստանում եւ հատկապես այն համակարգի ուժերի վրա, որը այսօր քաղաքական կամ խորհրդարանական ընդդիմությունն է։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, շնորհակալ եմ զրույցի համար։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանի հետ, կհանդիպենք։